Ընտրություններից հետո լինելու են քաղաքական եւ քաղաքացիական վենդետաներ։ Քարոզաշավի երկրորդ օրը Արագածոտնի մարզի Թալին քաղաքում հայտարարեց վարչապետի պաշտոնակատար քաղաքացիական պայմանագրի ընտրացուցակը գլխավորող Նիկոլ Փաշինյանը, բացատրելով տեղեկություն ունի, թե որոշ հիմնարկների համայնքների ղեկավարներ իրենց վարչական լծակները օգտագործելով մարդկանց տանում են հավաքների։ Փաշինյանը խոստացավ, այդպիսի ղեկավարները կենթարկվեն ամենադաժան վենդետաների, ոչ ֆիզիկական։ Այդ համայնքի ղեկավարները կարճ ասած ռադ են ելնելու եւ ընդեր լինելու են արտահերտ տտրություններ։ Եվ դուք կտեսնեք քաղաքական վենդետաներ, եւ դուք կտեսնեք քաղաքացիական վենդետաներ, եւ դուք կտեսնեք կադրային ջարդ ու փշուր, կադրային ջարդ ու փշուր, բոլոր ստահակները քշվելու են պետական կառավարման համակարգից, ով ժողովրդի ներողամտությունից օգտվելով 3 տարի գործել են ժողովրդի դեմ, բոլորը հաթ-հաթ վստերից բռնած անձամբ դուրս են շպրտելու պետական կառավարման համակարգից, և ուրեմն պատրաստվենք քաղաքացիական վրեժի, պատրաստվենք քաղաքացիական վենդետաների։ Նախկինների թեման շոշափվեց գրեթե բոլոր համայնքներում եւ քաղաքներում։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դուելի հրավերին այսօր Փաշինյանը արձագանքեց հետեւյալ կերպ. Հանկարծ ասեմ, ընդունում եմ զենքի տեսակներ, ընդունում եմ, կանչում եմ, այստեղ ճակատից շարում եմ, պետք է ասեք բռնություն, հա՞։ Պետք է ասեք բռնություն, այ մարդասպանն է։ Օրակարգի թիվ 1 հարցը Հայաստանի անվտանգության եւ Արցախի հիմնահարցներ հիշեցրեց իր առաջարկած լուծումները։ Հայեմատականեր տարավ անցյալի հետ եւ վերջում պնդեց, թե հիմա Արցախի հարցը շատ ավելի ծել է, քան 4 տարի առաջ, թե ինչպես Փաշինյանը ասաց փակագծերը դեռ չի կարող բացել։ Խոսեց նաև գերիների վերադարձի մասին, խմբագրելով 3 արմավիրում ասացը։ Փաշինյանը ասել էր, թե գերիները կներեն իշխանություններին 1-2 ամիս ուշացումով վերադարձը, բայց Հայաստանի շահերից անհամաչափ զիջումները չեն ների։ Այսօր էլ ավելացրեց, որ եթե անգամ նրանք վերադառնային 2 ամիս առաջ, միևնույն է, ուշացած է։ Ապարանում սակայն Փաշինյանը մեջ բերեց 3-րդ նախագահի խոսքերը, որը իր պնդմամբ առաջարկել էր բոլոր գերիներին փոխարինել իր որդով Աշոտով։ Սերժ Սարգսյանին վիրավորական արտահայտություններով դիմելուց հետո Փաշինյանը շոկային առաջարկեց. Որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց, պաշտոնապես ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց, եւ Սերժիկ եւ Քոչարյան, որպես բարդ առնել ծախելու մասնագետներ, ձեզ լիազորում եմ, բանակցել ես գործով մեջը մի քանի հազար դոլար, էլ որ աշխատեք, կարծում եմ ձեր լափամանին շատ պատե համելցուկ կլինի։ Արագածավանը Փաշինյանի առաջին կանգառն էր այս մարզում։ Խոսքը այստեղ սկսեց աստվածաշնչյան սաղմոսներով, Հայաստանն էլ համեմատեց դրախտի հետ, իհարկե անմշակ։ Մենք իրականում դրախտում ենք ապրում, բայց մենք ի վիճակի չենք եղել եւ չենք միջև այսօր մեր դրախտը վայելել։ Իշխանությունը ամեն գնով պահել ենք ոչ թե մեզ համար, այլ ձեզ համար, վարչապետը դիմեց հավաքվածներին, ակնկալելով, որ կստանա ընտրողների ձայների առնվազն 60%-ը, երկիրը միասին դրախտավայր դարձնելու համար։ Համայնքներում, քաղաքներում Փաշինյանին դիմավորեցին ծափողջուններով, սելֆիներով, ոգևորությամբ, մի տեղ վարդի թերթիկներ, մյուսում աղուհած, գինի, անգամ գառ էին բերել, որը բարեբախտաբար Փաշինյանի ձևակերպած եդեմական այգում չզոհաբերվեց։ Չէ, չինչ է, մեր պարոն Փաշինյանի համար… Արտենի համայնքում եւս անհամբեր սպասում էին Փաշինյանին, պատերազմն այս գյուղից 4 երիտասարդի կյանք է խրել, սակայն Փաշինյանին լսելու եկած մարդիկ պնդում էին. Մեղավորը նախկիններն են, վերջին 2 տարիներին գյուղում ավելի շատ հարցեր են լուծվել, քան անցյալում։ Ես պապիկ եմ, ես զովածի պապիկ եմ, ես 3 ամիս անցամենը ծառայի թորնիկը զովվելա մարդունի մոդերքում, 4 հոգի կա մեր մոդից զով։ Թորնիկյանը, Ռուբիկ Ալեքսանյան։ Տեսեք, շատ է խոսում այն մասին, որ պարտված ղեկավարը պետք է հեռանա։ Ես չեմ գտնում, որ Փաշինյանը պարտված ղեկավարը, պարտված հանձնել են նախկինները, ամեն ինչը թալնել են, այդ մարդը եկել է իշխանության 2 տարում, այդքան ոչ մի բան չէր կարող անել։ Այո, այո, շատ լավ բաներ է գրված, մենք հույսով ենք, որ այս ամեն ինչը կկատարվի։ Մեկ էլ մեր ուսուցիչների աշխատավարձը կբարձրանա։
սոցիալական հարցերը ահավոր շատ են, բայց հիմա անվտանգության հարցը, կարող է հիմա այս պահին Հայաստանի ներսում ադրբեջանցիներն են։ Հոգսը մոռանալով իրանց ապացուցելու վերջը դուրս կգան, էլի։ Իրանց ժամանակն է գա դուրս կգան։ Փաշինյանը եղավ նաև Օշականում, Ծաղկահովիտում, Ալագյազում, Աշտարակում, եղա նաև չնախատեսված կանգառներ Եղնիկում, Վարդաբլուրում, Մելիքգյուղում, Դաշտադեմում։ Հողոցում հավաքվածները գինով, տնական օղով դիմավորեցին Փաշինյանին, վերջինս էլ խոստացավ հաջորդ տարի Դաշտադեմում Յախուշտայի փառատոն կազմակերպել։ Մշակութային խոստումն էլ ավարտվեց գրական զեղումներով։ Բարեց Սասունն ողջ աշխարհը հասկացավ, որ պարտ չէ սա, այլ մի երկրի քաչ պատմություն, որ պարտությունն անգամ ունի հպարտություն ու չի հաղթի ոչինչ այս հին ժողովրդին, որ այս ջանքով ու այս կամքով Parel Gidi!